Ժողովուրդ օրաթերթի տեղեկությունների համաձայն հայերենի իրավապահ համակարգում ինչ-ինչ խմորումներ են ծավալվում։ Դեռ ամանորի օրերին խոսակցություններ են պատտվել այն մասին, որ քաղաքական իշխանությունները դժգոհ են հակակոռուպցիոն կոմիտեի նախագահ Սասուն Խաչատյանի գործունեությունից եւ ինքն էլ է հասցրել շատ տեղերում դժգոհել, թե հոգնել է ծանր աշխատանքից։ Եվ անգամ կառավարական կաբինետում բարձացվել է Սասուն Խաչատյանի ազատման հարցը։ Ժողովուրդ օրաթերթին հասած տեղեկությունների համաձայն Սասուն Խաչատյանի փոխարեն որպես լավագույն տեխնացու տեսել են գլխավոր դատախազի տեղակալ Արթուր Պողոսյանին, որը պրոֆեսիոնալ քննիչ է եւ հերանեկարային պաշտոնյա։ Սակայն իրավապահ համակարգում լուրեր կան, որ Խաչատյանը հասցրել է կարգավորել իր գործերը քաղաքական իշխանության հետ եւ դեռ շարունակում է պաշտոնավարել, որքան ժամանակ ապագայում կերևա։